Գործարքը կատարված է Ամերիա բանկը ունի նոր գործընկեր։ ՎԶԲ-ը 40 միլիոն դոլար ներդրումով դարձավ Ամերիա բանկի բաժնետեր։ Մեր տարածաշրջանում սա վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի երբևէ կատարած ամենախոշոր գործարքն է։ It is what we sometimes call it a transformational Սա մի ներդրում է, որ եթե արդարացվի, կարող է տրանսֆորմացիա ենթարկել հայկական բանկային համակարգը, այնպես որ առաջիկայում հսկայական աշխատանք ունենք անելու։ 30 միլիոն դոլարի դիմաց Ամերիա բանկը ՎԶԲ-ին է փոխանցում բաժնետոմսերի 20%-ը, մնացած 10 միլիոն դոլարը ուղղվելու է կապիտալի հետագա ավելացմանը։ Բանկի տնորենների խորհրդում էլ փոփոխություն կլինի, ՎԶԲ-ն իր անկախ տնորենը կունենա Ամերիայի տնորենների խորհրդում։ Հայաստանը այսօր բավականին լուրջ և լավ բիզնես տարածք է ներդրումներ անելու համար։ Ամերիա խումբը ստեղծվելիս 2008-ին ուներ ընդամենը 30 աշխատակից, 11 միլիոն դրամ կապիտալ և մոտ 25 միլիոն դոլարին համարժեք ակտիվներ։ Այսօր Ամերիան Հայաստանի բանկային սեկտորում առաջատար է, ունի 200 միլիոն դոլար կապիտալ, ընդհանուր ակտիվները կազմում են 1 միլիարդ դոլար, ինչը աննախադեպ ցուցանիշ է Հայաստանի ֆինանսական ոլորտի համար։ Հայաստանի ֆինանսական համակարգում ամենախոշոր հարկատուն ենք հանդիսանում մենք, իսկ ընդհանուր տնտեսվարող սուբյեկտների մեջ առաջին 15 ընկերությունների շարքում ենք։ Ամերիայի երկրորդ խոշոր միջազգային գործընկերը միջազգային ֆինանսական կորպորացիան է, ստորագրված համաձայնագրով IFC-ն 50 միլիոն դոլար հատկացրեց բանկի կապիտալն ավելացնելու համար։ 6 տարի է պատիվ ունենք աշխատել Ամերիա բանկի հետ։ Համոզված ենք, որ Ամերիայի պես հուսալի գործընկեր ունենալով իրագործենք ֆինանսավորող ինստիտուտի մեր առաքելությունը։ Միջազգային ֆինանսական կորպորացիայի տրամադրած երկարաժամկետ կապիտալը կամրապնդի Հայաստանի բանկային ոլորտի կայունությունը։ Այս փոխառությունը Ամերիա բանկին թույլ կտա նաև պատրաստվել բաժնետոմսերի թողարկման։ Անի Հակոբյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։